Եվրախորհրդարանի ընդդոնած բանաձևն եվ արձանագրել է որ անցած տարվա դեկտեմբերի 12-ից լաչինի միջանցքը փակած ադրբեջանցիները կեղծ բնապահպաններ են եւ նրանց պատճառով Արցախի 120 հազար հայ բնակչությունը զրկված է սրընդի, եղորակի եւ վարելիկի հասանելիությունից։ Շրջապակումը անցրել է մարտահիրական խոր ճկնաժամի, որը զգալի ազդեցություն է ունեցել հատկապես խոցելի վիճակում գտնվող անձանց համար։ Ծանր վիճակում գտնվող բուժառուների տեղափոխումը գրեթե անհնար է դարձել, ինչի պատճառով կա արդեն մեկ մարդկային զոհ։ 100 հյուրավոր ընտանիքներ մնում են բաժանված։ Այս մարտահիրական ճկնաժամն ավելի է խորացել, երբ Ադրբեջանը ընդհատել է բնական գազի մատակարարումը Ներնային Ղարաբաղ։ Ինչի հետևանքով տները հիվանդանոցները եւ դիպրոցները մնացել են առանց ջեռ Կոմովա Ադրբեջանը կողտորեն խախտել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության դրույթները, ինչը դարձել է հետընթացի պատճառ Երևանի եւ Բաքվի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում։ ՏՏ պորտում են գլաչինի միջանցքի փակման հետևանքով առաջացած մարդասիրական ճգնաժամը եւ ցավում են գլեռնային Ղարաբաղի հակամարտության ողբերգական հետևանքների համար։ Ադրբեջանի կողմեն կանում անհապաղ բացել լաչինի միջանցքը, ապահովել մարդկանց եւ բեռների անխոչընդոտ տեղաշարժը։ Բնակիչների խաղաղ կյանքը ձերծ մնալ սադրիջ ռետորաբանությունից, Արցախը ԼՂ-ի ուղված կոչերից, ինչպես նաեւ հայաստանի ու լեռնային Ղարաբաղի միջերտրանսպորտային, էներգետիկ եւ կոմունիկացիոն ենթակառուցվածքների հետագակորդունայցա խախ դատապարտել է ճաստը որ Բաքուն որպես քաղցան նոխազը օգտագործում մարդու իրավունքների պաշտպաններին եւ քաղխացարակության կազմակերպություններին եւ եվրամիութիան անդամ երկրներին կոչ անում աճակցել նրանց գործոնեությանը։ Բանաձևում անդրադարձ կա նաեւ ռուսական խաղաղապահ զորակազմին եւ ընդգծվում է ստեղծված իրավիճակում նրանց անգործությունը։ Մակի մանդատին համապատասխան ԵԱՀԿ միջազգային խաղաղապահների կողմից նրանց փոխարինումը պետք է համազանեցվի հրատապ կարքով։ Քոչենկան ու նաչինի միջանց զուգարկել Մակի կամ ԵԱՀԿ-ի փաստահավաքակարակելություն՝ տեղում հումանիտար իրավիճակը գնահատելու համար։ Քոչենկան ու մահնապաղ եւ առանց նախապայմանի վերսկսել เฮլսինկի յեսրափակի ճակտի վրա հիմնված բանակցությունները։ Բանաձևը եվրոպադգամավորները եզրափակել են եվրամիության խորհրդին ուղված գոչով ակտիվորեն ներգրավված լինել եւ թույլ չտալ, որը քսի արցախի բնակիչները պատանդ դառնան Բաքվի ղորցողություններին։ Փաստաթուղթն ուղարկվել է բոլոր միջազգային կազմակերպություններին։ Դավիթ Մուրադյան լուրեր